Երբեմն մարդը ուզում է խոսել, ընդամենը խոսել։ Խոսել իր կարծիքի մասին, խոսել իրեն անհանգստացնող կամ ցավեցնող երևույթների մասին, խոսել նրա մասին, ինչն է իրեն երջանկացնում, հետաքրքրում, միգուցե ունի հարցեր, բայց այդ ձայնը այդպես էլ մարդու մեջից դուրս չի գալիս։ Երբեմն մենք ուզում ենք մտնել որևիցե մի սենյակ, բայց այդպես էլ չենք մտնում այդ սենյակ, որովհետև ունենում ենք տագնապ, ունենում ենք շատ արագ սրտխփոցներ, որովհետև մեզ թվում է մենք հիմա կվատանանք։ Մարդը երբեմն ուզում է ինքնադրսևորվել և ինքնաարտահայտվել, բայց այդպես էլ դա չի ստացվում մարդու մոտ, որովհետև մարդու գլխում պտտվում է մեկ ու եզակի միտք. բա ինչ կմտածեն իմ մասին մարդիկ։ Այո, այո, մենք խոսում ենք սոցիալական տագնապի մասին։ Սա իրականում այն հոգեվիճակն է, երբ որևիցե մի հանդիպում գնալուց առաջ դու այդ հանդիպումը մտովի 10 անգամ արդեն վերապրեցիր, ապրեցիր, նոր գնացիր հանդիպման։ Սա այն հոգեվիճակն է, երբ որևիցե մի հասարակ զրույց տանելուց հետո դու քո բառերը և քո արտահայտությունները 1000 անգամ քո ներսում վեր ես լուծում, մտածելով արդյոք ճիշտ բառերով խոսեցի, արդյոք ճիշտ արտահայտություն ասեցի։ Հոգեբանի հետ աշխատանքը այստեղ ուղղակի խոսակցություն կամ ուղղակի զրույց չէ։ Սա այն տարածքն է, որտեղ դուք կարող եք լինել այնպիսին, ինչպիսին որ դուք իրականում կաք, առանց որևիցե մի քննադատության, առանց դատողության։